ցանկանալի եւս մեկ անգամ ուղղակի ահազանգել, որ մեզանում այս խնդիրը այդպես սերուսան չի դրած։ Ես խնդրեմ դիշենք երի, այնտեղ որտեղ բարձրացել է այս խնդիրը, դաժան պայքարի ապշունք է երել։ Ամերիկյան իրականության մեջ պատժամիջոցները, որոնք իրականել են հոմոսեքսուալ գործունեության, հոմոսեքսուալ ընթացքի համար 1960-ական թվականներին եղել են ծանրագույն, այսինքն համագործակցությունից սկսած որպես պատիժ, վերջացած ուղեղի վիրահատությամբ նորից որպես պատիժ։ Այս իրավիճակում դաժան պայքարի արդյունքում փողոցում իրավարակելու ընդհուպ մինչև շաբաթ և ավելի դաժանագույն զարգացումների զոհերով և այլն արդյունքում այսպես կոչված LGBT համայնքը տասնամյակներ դաժան պայքարելով հաղթել է։ Այս ողջ պայքարի սերությունը հաշվի է առնված ներկա ճաշման մոդելում, և այսօր Հայաստանում ընդհանուր բարձ բունի իմաստով երկրորդ խումբը, այսինքն ակադեմիական խմբերի մեջ համարտադրիչներ որոնելու, այսինքն նույն կարծիքով մարդկանց բազմություն դրելու